Շահիր 150 միլիոն դրամի քո մասնաբաժինը։ Մանրամասները vivaro.bet.am կայքում։ Նախկինում իշխանությունը պատկանում էր օլիգարխիային, կոռումպացված համակարգին։ Եվ այո, քանի որ իշխանությունը ամբողջությամբ իրանցն էր, իրենք էին կրում ամեն ինչի պատասխանատվությունը։ Բայց այսօր, երբ որ իշխանությունը ձեզնից յուրաքանչյուրինն է, մեզնից յուրաքանչյուրինն է, մեզնից յուրաքանչյուրը կրում է իր բաժին պատասխանատվությունը, եւ շատ կարեւոր է, որ մենք այդ պատասխանատվությունը արժանապատվորեն կրենք։ Այո, ամենամեծ պատասխանատվությունը կրում եմ անձամբ ես, անձամբ ես։ Պատասխանատվությունը հաջորդ կրում է մեր քաղաքական թիմը։ Բայց ես ուզում եմ վստահաբար ասել ձեզ մի բան։ Ես վստահ եմ արդյոք, որ կկարողանամ ես ինքս եւ մեր քաղաքական թիմը լավ չլղոզեմ անձնավորված, կոնկրետ ես։ Վստահ եմ արդյոք, որ ես կկարողանամ կրել իմ ուսերին դրված անձնական պատասխանատվությունը։ Մի ռոպե, մի ռոպե, ժողովուրդ։ Ես համոզված եմ, որ կկրեմ, եթե ձեզնից յուրաքանչյուրը իր բաժին շատ ավելի գուցե ծավալով, պաշտոնական առումով շատ ավելի փոքր, բայց քաղաքական եւ բարոյական առումով նույնքան մեծ պատասխանատվությունը կրի։ Ես համոզված եմ, որ դուք ձեզնից որևէ մեկը չի խուսափի իր ուսերին դրված պատմական պատասխանատվությունը կրել։ Եվ շատերը Ալավերդի քաղաքը նաև ինչ-ինչ անձնական հանգամանքների բերումով համարում են հանրապետական կուսակցության, այսպես ասած, հենակետ։ Չէ, սա կապված է նրա հետ, որ ասում են, որ օրինակ Շարմազանովը Ալավերդի է, ասենք Լոռու նախկին մարզպետ Արթուր Նալբանդյան Ալավերդի է։ Ես ուզում եմ ճիշտ անձերը չեն քննարկում, որովհետև անձնական առումով դուք իմիջալոց, ես ուզում եմ այդ մի բան շատ պարս, դուք ինչքան սուր քաղաքական հակադրություններ ա եղել միշտ շատերի հետ, բայց ես ուզում եմ ասել, որ ես այնքան ուրախ ու հպարտ եմ դրա համար, որ այդ մարդկանցից ոչ մեկի հետ ոչ մի անձնական խնդիր չունեմ, ոչ մի, բացարձակ։ Ընդհանրապես անձնական առումով ես կարծում եմ, որ յուրաքանչյուր անձ, յուրաքանչյուր անհատ, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու արժանապատվությունը պետք է պաշտպանված լինի, եւ յուրաքանչյուր անհատի իրավունքները պետք է հարգվեն։ Ես ուրիշ բան եմ ասում, բայց այս առումով ես ուզում եմ, որովհետեւ ես այսօր իհարկե Լոռու մարզում այսօր մենք բան ենք արել, հա՞, այն երևակայելի քարոզարշավ ենք, Սպիտակում հոյակապ հանդիպում, Վարդաձորում հզոր հանդիպում, Ստեփանավանում հզոր հանդիպում, Տաշիրում հզոր հանդիպում, Նորեկան Կոձուն, մարդիկ հզոր, ամեն ինչ շատ, հիմա ասենց հոյակապ հանդիպում, բայց ես այսօր առավոտ Լոռու մարզ մտնելով առավոտ շուտ, անկեղծ ասած, շոկ եմ ապրել, որովհետև երբ որ մտանք մարզ նոր պառնի, մեծ պառնի գյուղում, մարդիկ կանգնացրին, Եվ երբ որ խոսում էին ընտրության մասին, եւ մարդիկ ասցին, այ եթե թողեն կընտրենք, ես զարմացա, ասի, ձեր ցավը տանեմ, մի տարի առաջ որ տենց ասում եք, ես դեռ ինչ որտեղ կարամ հասկանամ։ 2018 թվի նոյեմբերին Հայաստանում որևէ մեկ այդպիսի բան կասի, որ եթե թողեն ընտրեք։ Ոչ մի հին համակարգ չի գործում, ոչ մի հին համակարգ, հին համակարգը մեր մտքերում է գործում, ժողովուրդ ջան։ Հին համակարգը մեր մտքերում է գործում։ Հանեք ձեր մտքից հին համակարգը։ Չկա հին համակարգ։ Հին համակարգը ձեր ձեռքերում է։ Եթե դուք որոշեք, որ հին համակարգը նետում եք աղբանոցը, կհայտնվի աղբանոցում։ Եթե դուք որոշեք այլ բան կլինի։ Ընդ որում ասում եմ, Հայաստանում այդ մոդա 90-ականների սկզբին այդ մոդան եղել է, որ իբր ժողովրդին կամ ժողովրդավարությունը պաշտպանելու համար ժողովրդի կամքը նենգափոխել կամ ժողովրդի կամքի վրա բռնանալ։ Մենք երբեք այդ ճանապարհով չենք գնալու։ Երբեք։
Եթե մենք նույնիսկ համոզված լինենք, որ դուք ամենավատ եւ ամենասխալ ընտրությունն եք կատարում, մենք ենթարկվելու ենք ձեր ընտրությանը։ Մենք խոնար ենք լինելու ձեր առաջ որպես կառավարություն եւ ենթարկվելու ենք ձեր բոլոր որոշումներին, ձեր բոլոր որոշումներին։ Բայց ես հույս ունեմ, որ հույս ունեմ, որ դուք կգնահատեք ձեր ազատությունը։ Ես հույս ունեմ, որ դուք կկրեք ձեր պատասխանատվությունը։ Ես հույս ունեմ, որ դուք տեր կկանգնեք ձեր քաղաքական եւ ձեր քաղաքացիական հաղթանակին։ Ես հույս ունեմ, որ դուք պատմության աղբանոցը կնետեք հանրապետական կոռումպացված համակարգին եւ մի ձայն անգամ նրան չեք տա, մի ձայն անգամ։